Rusakan ujere portsumen hasnel Kievi hyssisayin tsayramaser teghekutyun Ukrainayi glkhavor shtabn e hraparakel. Naev haytnel e vor rusakan storabajanumnere kentronatsats en Barishevka, Novaya Basan, Lyubech bnakavayreri taratskum. Ukrainakan koghmi tyalov rusakan zorkhere sharunakum en hretagotsel Novi Aydara, Volnovakhan yev Mariupol. Odessayi taratskum nkatvum e Rusastani desantayin jokati tegashars 4 khoshor desantayin naverov. Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ ոչնչացրել է Կիևի Լիսայա գարա շրջանում գտնվող ռադիոհեռուստատեսային կենտրոնը, որն օգտագործվում է Ռուսաստանի դեմ հոգեբանական օպերացիաների համար։ Ըստ Ռուսաստանի պաշտպանական գերատեսչության ավերվել են տներ, սակայն զոհեր չկան։ Իդեպ Ուկրաինայի ներքին գործերի նախարարի խորհրդականը հաստատել է, որ Կրեմենայա քաղաքի ղեկավարը նեոնացիստների ձեռքով է սպանվել։ Անհայտ պատրիոտների կրակից է մահացել, ասել է Գերաշենկոն։ Ավելի վաղ Կրեմենայայի քաղաքապետը կողմ էր արտահայտվել Լուգանսկի ու Ռուսաստանի բարիդրացիական հարաբերությունների։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ ազգայնական ջոկատներից ազատագրվել է Բալակլեյ քաղաքը։ Բորոդյանկա քաղաքատիպ ավանում ուկրաինացի ազգայնականները զինտեխնիկան տեղակայել են բնակելի թաղամասերում։ Այդ տարածքից խաղաղ բնակիչները կարող են անվտանգ դուրս գալ ռուսական ուժերի բացած հատուկ միջանցքով։ Ռազմական գործողությունների ամբողջ ընթացքում ոչնչացվել է 1612 ուկրաինական ռազմական օբյեկտ, այդ թվում 62 կառավարման կետ, հակաօդային պաշտպանության 39 համակարգ, 49 ինքնաթիռ գետնի վրա և 13 օդում, 606 տանկ և այլ զրահամեքենա, 53 ԱԹՍ, համազարկային կրակի 67 ռեակտիվ համակարգ։